Հաջորդ հարցի համար Հրաչյա Հակոբյան, խնդրեմ։ Պարոն Վարդազարյան, ես մի բան եմ ուզում հասկանամ, ի՞նչ է նշանակում քաղաքական հարցերին չեմ պատասխանում։ Նեղություն, ի՞նչ քաղաքական հարց է հնչում։ Հարցը հնչում է ձեր հայտարարության հետ կապված։ Եթե դուք պնդում եք, որ ձեր հայտարարությունը քաղաքական հայտարարություն չի եղել, այդ դեպքում որ հարցն է այդտեղ, որ քաղաքական է։ Հարցը վերաբերում է ձեր քաղաքական, այսինքն ձեր չքաղաքական հայտարարությանը, եւ բարի եղեք պատասխանեք այդ չքաղաքական հայտարարությանը։ Որևէ քաղաքական հարց այդ դեպքում, եթե ձեր հայտարարությունը քաղաքական չի, չի հնչում։ Եվ հավելեմ մեկ այլ բան, ես հարց չեմ տալու ձեզ, որովհետև ինչպես հասկացա, դուք արդեն ընդունել եք, որ ձեր հայտարարությունը քաղաքական է, եւ մեր բոլոր հարցերը քաղաքական են, եւ չեք պատասխանելու մեր հարցերին, բայց մի բան ավելացնեմ, որ երբ դուք ասում եք, որ քաղաքացիները ձեզ մոտենում են, շփվում եք քաղաքացիների հետ, իդեպ ասեմ, մեզ մոտենում են քաղաքացիներ, ձեր այդ առած հայտարարությունից հետո, որը սթափեցման կոչ էր, եւ ըստ որի պետք է իրավիճակը ավելի մեղմվեր, մոտենում են քաղաքացիներ եւ ասում են, երբ է լուծվելու մեր դատավորների, դատարանների հարցը։ Բայց ես ամեն դեպքում նաեւ ուզում եմ ասեմ, որ ես ունեմ համոզմունք, որ անկախ ամեն ինչից մեր դատական համակարգում կան եւ մնացել են իրենց խղճով որոշումներ կայացնող դատավորներ, որոնց ես շնորհակալություն եմ հայտնում։ Բայց միևնույն է, խնդիրը չի լուծվել, միևնույն է, խնդիրը կա, գնալով ավելի է խորանում, որովհետև նույն այդ քաղաքացիները մեզնից պահանջում են, որ լուծվի դատարանների հարցը, որովհետև հասկանում են, որ դա է միակ խոչընդոտը այսօր մեր երկնում։ Խոչընդոտներից մեկը, լավ, այսպես ասեմ։ Շնորհակալություն։ Խնդրեմ։ Լրություն դահլիճում, հարգելի գործընկերներ։ Պարոն Հակոբյանը նշեց, որ հարց չի տալիս, այդ իսկ պատճառով չեմ պատասխանում հարցին։ Արձագանք, պարոն Հակոբյան։ Միևնույն է, դուք այս ձեր պատասխանով նույնպես փաստեցիք, որ ձեր հայտարարությունը քաղաքական հայտարարություն է, որովհետև ես փորձեցի բերեմ խոսակցությունը այնտեղ, որ դուք ասեք, այո, հայտարարությունը քաղաքական չի եղել, այո, ձեր հարցերն էլ քաղաքական չեն, գոնե իմ հարցը քաղաքական չէ, չնայած ես վերջում ասացի, որ հարց չունեմ, բայց կարող եք գոնե խոսել այդ մասին։ Շնորհակալություն։